Նարեկ։ Այո։ Կուզես 100 դոլար աշխատես։ 100 դոլար։ Ոնց չեմ ուզի։ Լսում եմ։ Դու պետք է էմոջիներով գուշակես 20 ֆիլմ։ Եթե կարողացար, 100 դոլարը քոնն ա։ Փորձեմ, փորձեմ, օրաքույր, մերսի։ Դե ինչ, բարև բոլորին, ժողովուրդ, ինչպես հասկացաք, այսօր հորաքույրը ինձ տվել է առաջադրանք, որ ես պետք է գուշակեմ էմոջիների շնորհիվ 20 ֆիլմ, եւ եթե գուշակեմ, կստանամ 100 դոլար։ Դե ինչ, սկսեցինք։ Դե ինչ, ժողովուրդ, մենք արդեն պետք է դիտենք 20 ֆիլմ եւ գուշակենք ու փողերը մերը կլինի։ Սկսեցինք։ Դե սա շատ պարզ է, Տիտանիկն է։ Հուսամ Տիտանիկն է։ Եվ այո, Տիտանիկն է, ժողովուրդ։ Ես ունեմ մեկ միավոր։ Ժողովուրդ, ես այս ֆիլմը գիտեմ։ Այսինքն սրա մուլտֆիլմն եմ դիտել, անունը ոնց էր։ Ոնց է։ Հա, Էլեմենտ, ափսոս, բայց ես սա դիտել եմ Սինեմա Սթարում։ Սա էլ է լավ մուլտֆիլմ։ Չիրեպ, ժողովուրդ, ընդամենը մեկ միավոր։ Այ, չէ, ժողովուրդ, պետք է։ Էս գիտեմ, էսի Լեո, որ էս մուլտֆիլմներ եմ դիտել, անուններով չեմ հիշում։ Լեոկին, լավ, էսի հաշվենք կես միավոր, քանի որ անվան ինչ-որ մաս ճիշտ էի ասել։ Տերմինատոր, էսի դե շատ պարզ է, կամ էլ մեր հայկական Ռոզալին, բայց իսկ հիմա Տերմինատոր։ Եվ հա՞։ Ժողովուրդ, լրիվ ուրիշ կինո էր։ 1.5 միավոր ունենք։ Սանտան անանց Գրինչ, հա, Գրինչ, Գրինչ։ Այո, Գրինչ, մենք ունենք 2.5 միավոր։ Օնո, տարբերակ 1, տարբերակ 2 Անաբել։ Լավ, Օնո Անաբել, ուրիշ բան չեմ ասում, տեսնենք։ Համար դա ժողովուրդ, 7 հատ դիտել ենք ընդամենը 2.5, էսի, վայ, ժողովուրդ, չեմ հիշում, լավ չեմ հիշում։ Հա, ես լավ ուրիշ բանի վրա գնացել, լավ չասացի, թե չէ սխալ է, եւ հոգի, հա, հոգիների մասին ինչ-որ ֆիլմ, որը չգիտեմ որ դա երևի եւ էս ինչ է։ Ghostbuster, չէ, ժողովուրդ։ Մենք սենց ռուբրիկա ունենք այդ լքված վայրեր։ Ֆոկուսնիկ, որը ուտում է տորտ, տունը վառվում է։ Սա Վոնկա, Վոնկա, դա հիշեցի։ Այո, ես ունեմ 3.5 միավոր։ Դե սա շատ պարզ է, մեր բոլորի կողմից սիրված մինյոններն են, եւ ես ունեմ 4.5 միավոր, գոնե 10 հասնենք, 50 դոլար կտան։ Էլի բանը։ Մինյոն, այո, ես ունեմ 4.5 միավոր։ Շարժում ենք առաջ։ Spider-Man։ Հուսամ, հուսամ, եթե Spider-Man-ն է, ես 5.5 միավոր կունենամ։ Խնդրում եմ, խնդրում եմ եւ Ant-Man։ Գուշակեցի։ Աղջիկով նետով խփում է արջուկին։ Մաշա Միդվեդ։ Չգիտեմ, հնարավոր է, հնարավոր է։ Վաու, հետաքրքիր է, կարելի է դիտել։ Լուսնի վրա իջել է կապիկ, ինչ որ, էս ինչ ֆիլմեր է, անկեղծ, ես չգիտեմ, էս ինչ է, լուսնի վրա կապիկ, Planet of the Apes։ Հետաքրքիր է։ Քնած դժխուհի, քնած դժխուհի։ Եվ ես կունենամ 5.5 միավոր, հուսանք սա քնած դժխուհին է կամ 7 թզուկները, բայց թզուկ չկա։ Հա, քնած դժխուհին, եւ ես ունեմ 5.5 միավոր։ Ենոտ, 5.5 միավոր ես ունեմ։ Հուսամ չեմ խառնում, եթե խառնում գրեք մեկնաբանություններում։ Այս չգիտենք։ Կրակադիլ Գենան, թե չէ։ Չգիտեմ, ասենք, որ սենց բան մուլտֆիլմներ, ֆիլմեր ա տալիս։ Արա Toy Story, ես անգամ խաղալիքներ ունեի ստա։ Էս անունը մենակ հիշեմ։ Էս անունը չհիշեմ, ոնց էր։ Ֆինդ Նեմո։ Եվ ես ունեմ 6.5 միավոր, եթե ճիշտ լինի, բայց դժվար ճիշտ լինի։ Արա Ֆինդ Նեմոն էր։ Այո, ես ունեմ 6.5 միավոր, գոնե հասցնենք 10, բայց չենք կարա, երկու հատ մնացել։ Baby Boss, Baby Boss, ես իմ ամենասիրելի մուլտֆիլմն է, ես չէի կարա սխալվել, որտեղ ես շատ լավ մուլտֆիլմ է, ովքեր չեն դիտել, խորհուրդ եմ տալիս, եւ ես կունենամ 8.5 միավոր։ The Boss Baby, 8.5 միավոր ունեմ։ Գնացինք եւ մեր վերջինը, հա? Մարդ, ով ընկել է հավի հետևից։ Կարա լինել հետաքրքիր ֆիլմը։ Եվ մեր վերջինը Chicken Run, չգիտեի։ Թեև ես հենց նոր տեսա, որ ես այստեղ շփոթում եմ հաշիվը եւ 8.5 միավորի փոխարեն 7.5 եմ հավաքել, բայց ոչինչ, դիտեք շարունակությունը։ Հորաքույր, Լսում եմ, ես այստեղ եմ։ տես, դու ինձ ասել էիր, որ ես հավաքեմ 20 բալ, բայց ցավոք ես հավաքել եմ 8.5, կտա՞ս այդ գումարը։ Դե, այո, կտամ, բայց խորհուրդ կտամ մյուս անգամ ավելի լավ պատրաստվես ու ավելի շատ ֆիլմեր դիտես եւ հատկապես հայկական ֆիլմաշարերից։ Շնորհակալություն, դուք դիտում եք իմ հորաքրոջս նոր վիդեոն, եւ եթե ուզում եք հորաքույրս էլի հայտնվի էջում, հավաքում ենք այս վիդեոյի տակ 150 լայք ու հորաքրոջս հետ հենց դեմքով տեսանյութ ենք նկարում։ Եվ եթե ուզում եք տեսնել հորաքույրիս դեմքը եւ անգամ նրա հետ դեմ առ դեմ տեսանյութ անեք, կոմենտներում լինում եք մաքսիմում ակտիվ, հավաքում ենք այս տեսանյութի տակ 150 լայք, եւ քանի որ ես չգիտեմ սա երբ եմ տեղադրելու, մենք ինչքան հետևորդ կլինենք, ու մի 5 հոգի էլի ավելանում է, եւ մենք կնկարենք հորաքրոջս հետ։ Ասենց։ Իսկ մենք հարստացանք։